Տարեվերջը մոտ է, նշանակում է ավտովարորդները պետք է թարմացնեն իրենց ԱՊՊԱ պայմանագրերը եւ զղջան անցած տարվա ընթացքում իրենց մեղքով տեղի ունեցած վթարների համար։ Նկատի ունենք բոնուս-մալուս համակարգի ազդեցությունը նոր պայմանագրի սակագնի վրա, եթե վթարը վարորդի մեղքով է տեղի ունեցել։ Այս օրերին սակայն միայն նրանք չեն, որ ստիպված են եղել բարձր սակագնով ԱՊՊԱ պայմանագրեր կնքել։ Շատ վարորդներ, որոնք երբեք վթարի մասնակից չեն եղել, ֆիքսել են, որ նոր տարուց պայմանագրով պետք է ավելի շատ վճարեն ապահովագրական ընկերությանը։ Միջին մեկ պայմանագրի գինը 44,000 է երևի մեր վիճակագրությամբ, որը որ 10%-ով է ավել նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ։ Առանձին դեպքերով կարա լինի 20-30, կարա լինի մի հակառակը նվազում, սա միջինն է, միջին կշռված։ Այս պահին արդեն 1,270,000 ԱՊՊԱ պայմանագիր է կնքվել։ Վարորդների որ տոկոսն է ստիպված արդեն թանկ վճարել, հստակ չէ, բայց հստակ են թանկացման պատճառները։ Այս պահին 76% է այսպես կոչված վնասաբերությունը, որը իրանից ներկայացնում է սակագնի մեջ այն մասը, որը ձևավորվում է հենց հատուցումների թվից։ Այսինքն այս պահին հավաքագրված 100 դրամից 76-ը ծախսվում է վթարների փոխհատուցման համար։ Մնացած 24 դրամը ապահովագրականների ծախսն է, միջնորդավճարներն ու շահույթը։ Բայց ինչու է այս ամենը հանգեցնում պայմանագրերի թանկացմանը, նույնիսկ այն անձանց համար, որոնք վթարների մասնակից չեն եղել։ Խնդիրը խմբային գործոնի մասին է, այսինքն եթե փոխհատուցման ծախսերն ընդհանուր աճում են, դա անդրադառնում է բոլորի վրա։ Քանի որ վթարները ավելի ծանր եւ թանկարժեք են, քանի որ մեքենաների պարկը, էլեկտրոմոբիլներ, բաներ փոխվում է, շատանում է, իսկ այս նոր մեքենաները, էլեկտրոմոբիլները ավելի շատ պայստամասերի փոփոխություն ա գնում, թանկացել, այսինքն համ ընդհանուր գնաճն է ազդում դրա վրա, համ կառուցվածքային գնաճ։ Այսինքն վթարների քանակը եւ ծանրությունը ենթադրում է, որ ապահովագրականներն ավելի շատ գումար են փոխհատուցում դրանց հետևանքները վերացնելու համար։ Հետևաբար, հավելյալ ֆինանսական միջոցներ գեներացնելու կարիք է առաջանում։ Ասածը չի նշանակում, որ սակագները միշտ պետք է բարձրանան կամ այլ առնվազն չնվազեն։ Ոչ, դրա լեզվ կա։ Դա պատահարների հնարավորինս հաճախականության նվազում։ Ուտեղ մենք տեղ ունենք աշխատելու եւ մենք երկպետությունը, որովհետեւ Հայաստանում վթարների հավանականությունը ավելի բարձր է, քան օրինակ շատ զարգացած երկրներում։ ԱՊՊԱ պայմանագրերով սահմանված վճարները նվազեցնելն ուղղակիորեն կապված է երթևեկության վիճակի բարելավման հետ։ Ավելի քիչ վթարներ ճանապարհներին, ավելի մատչելի պայմանագրեր վարորդների համար։ Արմեն Նաթալյան, ժամը լրատվական։